Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, եթերում Փարոս հեռուստացրագիրն է, ես Բալաբեկ Բարսամյանցը։ Հարգելիներս, այսօրվա իրը բաղկացած է լինելու երկու մասից։ Առաջին մասում Փարոսի հյուրն է Գլենդելի խորհրդի նորընտիր Անդամ Զարասինյանը, իսկ երկրորդ մասում մեր հյուրը պետք է լինի, ուրեմն Նաիրի Նահապետյանը, որը որ նոր ընտրությունների վարիչ մարմնում իբրև նախագահ։ Բարի ուրձ ես։ Բարի ուրձ, Բալաբեկ։ Ինչպես եք, պարոն Սիրանյան։ Լավ, Բալաբեկ ջան, դուք ինչպես եք։ Ինչպես են աշխատանքները։ Լավ, բարք Աստծո։ Շնորհակալություն ասեմ հայցում հրավեր կենտրոնելու համար։ Երկու ամիսից ինչ աշխատում եք արդեն քաղաքապետարանի խորհրդարանում Գլենդելի, մեր հանրության հետարքի եթե ինչպեսի մտնոլորտատիր ընդհանրապես քաղաքապետարանում։ Քաղաքապետարանում մտնոլորտը հետաքրքիր է, ինչ ասեմ, մեկ քաղաքականության մեջ մարդիկ երբեմն չեն մտնում քաղաքականությամբ զբաղվելու զուտ հանրությանը ծառայելու նպատակով։ Հետևաբար որոշ լարվածություն միշտ լինում է։ Հիմա էլ լարվածությունը կառավարելի իրավիճակ է, այսպես ասենք։ Ձեր նախընտրական շրջանում այն ուրեմն քաղաքապետարանի անդամների կողմից, որոնք այսօր էլ պաշտոնավարում են, հնչեցվեցին մեղադրանքները ձեր հասցեին իբրև ազգասեր կամ ազգայնական, այսպես ասած, ինչպես են այսօր նայում ձեր աչքերին, դեռևս այդ մտնոլորտը տիրում է կամ վերջացավ։ Երեսի վրա հայտարարություններ են անում, որ ոչ մի խնդիր չկա, այլևս որ իրենք ուզում են համագործակցել եւ աշխատենք, որպեսզի մենք իրար հետ աշխատենք եւ հանուն Գլենդելի շահերի եւ Գլենդելի բնակիչների շահերի, սակայն ինչ ասեմ, այն որոնք իրենց հետ շատ մոտ առնչվում են, դեռ գալիս են ժամանակ առ ժամանակ, ամեն քաղաքային խորհրդի ժողովին մեկ անձ գալիս է իրենցից, մեկ անձ եւ զուտ մի նպատակով, որպեսզի ին վրա հարցակվի։ Ստանդարտ։ Հետևաբար բերանով ասածը եւ իրենց գործողությունները չեն համընկնում իրար։ Հետարքերը անցյալ շաբաթ առաջի անգամ մի հայ տիկին եկավ, տիկին Թամարան եկավ, որը եւ նա կազմակերպած չէր, նա պարզապես իր սրտի, ինչ ասեմ, բխումը զզվել էր արդեն դրանց հարցակումներից, եկավ եւ հարցակվեց քաղաքի խորհրդի միսան ներկայացուցիչների վրա, պարզապես քննադատության նրանց ենթարկեց, որը շատ հետաքրքիր էր։ Հետարքերը, որ գիտեք ինչ եմ նկատել, մեր որպես համայնք հաճախ մենք լսում ենք այն քննադատություններ, ասենք համայնքային կառույցները լուր են կամ ոչինչ չեն անում, մեկ էլ հանկարծակի ընտրություններից առաջ արթնանում են եւ ամեն ընտրությունից առաջ ակտիվանում են, բայց մեր համայնքն էլ թերևս այդ խնդրը, որտեղ ես նկատել եմ, որ համայնքի ներկայությունը քաղաքային խորհրդի ժողովների մինիմալ է, որը ցավալի է, այսինքն կարող ենք խոսել օրինակ թե ինչ հարցեր են քննարկվել վերջին 6 շաբաթվա ընթացքում։ Հարցերից մեկը օրինակ ծխելու հետ կապված խնդիրներ, ես կարծում եմ, որ համայնքը շատ ավելի ակտիվ կլինի այդ հարցով, եւ ինչ որ ներկայություն կլինի, որ ասեմ, մեկ անձնավորություն նույնիսկ չեր եկել, չեր ներկայացել, հավատացեք, երկու ժողովների ընթացքում։ Ռուսինյանյան դա իր, չգիտեմ, մեղքի բաժիններ ունի նաեւ երևի թե մեր գաղթական լինելը, որովհետև մենք գիտենք, որ յուրաքանչյուր օր քաղաքային խորհուրդը ուրեմն լայվ թերով հեռարձակվում է եւ դռները բաց են, բոլորն են կարող են այդտեղ ներկա լինել։ Դեռևս ովքեր որ հետաքրված են հայկական իրավիճակով, երևի միջին եւ միջին տարեկից բարձր անդամներն են, որոնք որ այսպես ասած գաղթականներն են, եւ այդքան էլ լեզուն չեն հասկանում կամ իրոք ժամանակը չունեն, առավոտից երեկո աշխատում են եւ հնարություն չունեն։ Դա էլ երևի մենք մեր թերություն ունենք, որ ժամանակին պետք է արձագանքենք եթերներով կամ միջեով, պետք է մեր հանրությանը հորդորենք, որ այսպիսի ուրեմն լրջագույն խնդրը պարտավոր է մասնակցել, որովհետեւ սա կախված է մեր ճակատագրից։ Պարոն Սիրանյան, արդեն երկու ամիս է ինչ աշխատում եք, պաշտոնավարում եք։ Այս երկու ամիսների ընթացքում ինչպիսի որոշումներ եք ընդունել, որը կարելի է այսօր բարձրաձայնել։ Գիտեք, մի քանի կարևոր որոշումներ կարող եմ մատնանշել։ Առաջինը հենց քաղաքապետի ընտրման հարցներ, դա կարևոր որոշում էր, որոշվեց նշանակել քաղաքապետ Դեյվ Ուիվրին, մի անձի, որը վերջին 7 տարվա ընթացքում չէր ընտրվել
քաղաքապետի պաշտոնին, որը մի տեսակ տարօրինակ է, գիտեք, անկախ նրանից, թե անձնավորությունը կամ գնահատիչը ինչ կարծիք ունի այս կամ այն քաղաքային խորհրդի ներկայացուցիչին, փաստը, որ այդ մարդը, այդ անձը վերընտրվում է անընդհատ, արդեն ինքնին խոսում է, նշանակում է կա բնակչության ինչ-որ մի հատված, մի կոնտինգենտ կա, որը ուզում է այդ մարդուն, որը հավանում է այդ մարդու արած աշխատանքը, հետեւաբար նրան ինչ-որ նեղել, պատժել, քաղաքապետի պաշտոն, պաշտոնի չընտրել, իմ կարծիքով մի քիչ անարդար էր։ Դա մի որ քաղաքապետի պաշտոնին ընտրում են քաղաքորթի անդամները։ Քաղաքորթի անդամները, այո, իրենցից մեկին են ընտրում։ Եվ ցի այդ process-ը այնքան կոռուպտացված է, որ քաղաքորթի անդամները դա վերածում են այսպես առևտրի թեմայի։ Դե դու իմ համար քվարկես, ես քեզ sense կանեմ եւ այն եւ այն, այսպես մանկական, ինչ-որ մանկական, մանկական չէ, քաղաքական մութ խաղեր, այո, այսպես։ Երկրորդ որոշում, որին մասնակցել եմ, դա այդ 5-րդ անձի նշանակումն է, Ռաֆի Մանուկյանը, երբ որ թափուր թողեց իր աթոռը, մենք մի քանի ընդդություն ունենք, մի քանի ուղղությամբ կարող ենք շարժվել, այն ուղղությունը բարձր բուն իմաստով էժան, այսինքն խոսքը գնում է ֆինանսական հիմքերի վրա որոշում կայացնելու մասին։ Ամենաէժան որոշումը, որը մոտավորապես մյուս որոշումից 400,000 դոլարով ավելի էժան էր, դա մյուս տարվա 2014 թվականի հունիս ամսին հատուկ ընտրություն անցկացնելու որոշումն էր, որը նշանակում է, որ ուրեմն ապրիլից, ապրիլի կեսից մինչև մոտավորապես 15 ամիս հետո, մինչև հունիսը 2014 թվականի, այդ մեկը պետք է լրացներ։ Եվ քաղաքային խորհրդի անդամները համաձայնության եկան, որ ով որ պետք է նշանակվի այդ պաշտոնին, պետք է լինի մի անձնավորություն, որը չի օգտագործելու այդ նշանակ հաջորդ ընտրություններին մասնակցելու համար, այսինքն մեկը պետք է նշանակվի, որը այլևս չի ընտրվելու, որովհետև եթե նշանակվեր մի անձնավորություն, որը նորից պետք է 2014 թվականի հունիսի ընտրություններին թմբների տեխնացությունը, մի տեսակ անարդար կլիներ մյուս բոլոր տեխնացությունների նկատմամբ, հետևաբար ամենահեշտ է կրկնում ամենահեժան լուծումներ Ֆրանկ Ինտերոն ետ բերելը, քաղաքային խորհրդու մեծամասնություն կար, որը պաշտպանում էր այդ ընտրությանը եւ այդպես էլ տեղ ունեցավ։ Երբ ամենակարևոր որոշումը, ես համարում եմ այս ծխելու հետ կապված խնդիրը, ուզում եմ մի քիչ ավելի մանրամասներ լուսաբանենք, այո, Բալաբեկ, ես իրոք շատ ճիշտ ասեցիք, ես հիմա որ դուք ասեցիք, էլ մի քիչ մտածեցի դրա մասին, ամեջ կա մեր մեղքը նաև, որովհետև թերևս մեր հայնակիցները պարզապես չգիտեն, որ դա տեղի ունենում, դա իրոք կապված է մեր գաղթական լինելու հետ, մեր էմիգրանտ լինելու հետ, այն մեր հայնակիցները չեն նայում քաղաքական խորհրդի ժողովները, չեն հետևում մամուլին թերևս, եւ տեղյակ չեն եղել, որ այսպիսի հարցեր քննարկվում, եւ հարցը ինչ էր, ուրեմն 3 տեսակի խնդիր էր դրվել քաղաքորթի արջ, քաղաքային խորթի արջև։ Մեկը, որ ծխելու հարցը, ուրեմն ծխելու ամբողջ քաղաքում, այսինքն բնակելի վայրերում, բնակարաններում, խոսքը ունեմ արդեն սեփական տների մասին։ Երկրորդ դրա տարատեսակը, որ միայն այն շենքերը, որոնք հիմա նոր պետք է կառուցվեն, որտեղ գլենդելում բոլոր շինարարությունը գնում ամենտեղ, մի շարք բավական մեծ խոշոր շենքեր են խոյանում, եւ այդ շենքերը հիմնականում փոքր բնակարաններ են, բավական թանկ, բավական ժամանակակից, մարդիկ կարծում են, որ քանի որ փոքր են այդ բնակարանները, այդ բնակարանների բնակիչները, ապագա բնակիչները լինելու են այդ ավելի երիտասարդ կոնտինգենտ, եւ հարց դրվել էր, որ միայն այդ նոր շենքերի բնակարաններում ծխել արկեր էր, սակայն եւ մի ժամանակ շենքում տեղ հատկացնել ծխողների համար, որպեսզի մարդնան եւ ծխել։ Երրորդը կապված էր ռեստորաններում ծխելու հետ, մինչ այժմ ուրեմն օրենքը հետեւյալն էր, որ եթե ռեստորանը կարող է չծխող եւ ծխող բաժինների, թե կարող է բաժանել նախիվ առաջ, երկրորդը բաժինների արանքում տարբերություն ապահովել, ապա դա թույլատրելի պետք է լիներ։ Հիմա քաղաքային խորհուրդը նորից մեծամասնության շնորհիվ կարողացավ պարտադրել, որ այդ հեռավորությունը մեծացի մինչև 15 ֆուտ։ Առաջին ուրեմն երկու տարատեսակներ, առաջինը, որ ծխել ընդհանրապես արգելվի եւ հին շենքերում եւ նոր շենքերում, այդ հարցը փակվեց, քվեարկության չի դրվելու, մի կողմ դրվեց։ Նոր շենքերի հարցը, քանի որ ուներ մեծամասնության աջակցության, անցավ։
այսինքն նոր շենքեր, այս նոր շենքերը, որ մասին խոսեցի ես մանրամասն, այդտեղ ծխել բնակարաններում չի թույլատրվել։ Նոր շենքերի նկատի ունեք low-income շենքերը, որ պետք է փոխվեն։ Ոչ, ոչ, խոսքը ընդհանրապես նոր շենքերի մասին է խոսքը, ասում եմ, եթե նայեք նոր շենքեր կան եւ Broadway-ի վրա, եւ Central-ի վրա, եւ Orange-ի վրա, եւ Dorani-ի վրա, եւ հիմա San Fernando-ի վրա մի քանի շինարարություն է սկսվելու։ Մի շարք մեծ շենքեր են շին կառուցվելու, մոտավորապես 2000-ից ավելի unit նոր։ Ուրեմն սա անցավ հատեղի հատկացվելու շենքում ծխողների համար։ Երրորդը ռեստորանների խնդիրը դրվել է քվեարկության 3-7-ի օրը։ Եվ ես ասում եմ, այստեղ էլ տիկետի ռեստորաններ ունեն, որոնք շահագրգված են, որոնք գտնում են, որ իրենք գործ են կորցնելու, բիզնես են կորցնելու, որ պահանջարկը կա իրոք ունենալու ծխելու տարածք, իրենք պետք է շահագրգված լինեն եւ գան ցույց տեն իրենց շահագրգվածությունը, իրենց ցասումը արտահայտեն քաղաքական եւ ասեմ, որ գիտեք, սա սխալ է, սա վնասում է մեզ, սա վնասում է մեր բիզնեսին։ Բայց եթե այդ հակազդեցությունը չկա, իմ կարծիքով մի քիչ անարդար է սպասել, որ քաղաքական խորհուրդը որևէ այլ որոշում է կայացնելու, երբ որ դու տասնյակ նամակներ եւ գալիս խոսողների տասնյակ մարդիկ գալիս են եւ խոսում են քաղաքական խորհրդի ժողովի ժամանակ, ի օգուտ չծխելու, այսինքն ի օգուտ ցանկացած քայլի, որը սահմանափակում է ծխելու իրավունքը։ Խնդիրը ռեստորանների մոտ հարցում ինչու՞ն է, որ շատ ռեստորաններ այնքան փոքր են, որ եթե նույնիսկ նրանք կարող են բաժանել ծխողներին եւ չծխողներին, որը եթե ճիշտ ասեմ, դա այդպես պետք է լինի։ Իրոք այդպես պետք է լինի, որ մարդիկ, որոնք չեն ծխում, ուզում են հաց ուտեն, հեչ կարիք չկա, որ իրենք նստեն ուրիշ ծխծուտողների ծխծուխը քաշեն։ Բայց եթե բաժանվածությունը կա, համապատասխան բաժանվածությունը ըստ պահանջարկի, ըստ քաղաքի օրդիննսների, այդ 10-ից 15 ֆուտ երկարացնել բաժանվածությունը ռեալ չի այն բանով, որ շատ ռեստորաններ պարզապես այդ ավելորդ 5 ֆուտը չունեն։ Շատ ռեստորաններ այդ 10 ֆուտն էլ չունեին։ Ի սկզբանե եւ դա երկարացնելը փաստորեն այնպես պարզապես իրավիճակ է ստեղծում դեֆակտո, որ դու չես կարողանալու քո ռեստորանը թույլատրել։ Պարոն Սինանյան, ծխելը, այսպես ասած, փոխաբերական իմաստով դա շորտ չի, որ կուզես կհակնես, կուզես չես հակնի։ Ծխելը դա մի, եթե կարելի ասել, ոչ թե միայն սովորություն է, հիմա, որը պետք է ինչ-որ մի ձևով մարմնի մեջից հանել կամ մաքրել։ Այո։ Դրա համար պետք են ստացիոնար բժշկական որևէ մի միջամտություն։ Արդյոք քաղաքապետարանի անդամները հաշվի առել են դա, այսինքն անկանից զրկել դա չեմ կարծում, որ ճիշտ է։ Քաղաքապետարանը այսպես նախընտրում է որթեգրել պատժիչ մոտեցում առանց երկարաժամկետ լուրջ այդ հիվանդությունը ապտահանելու, հիվանդությունը բուժելու ծրագիր ունենալու։ Գիտեք, ես ինքս քաղաքային խորհրդի ժողովի ժամանակ արտահայտեցի այդ միտքս, որ գիտեք, մենք խոսում ենք ծխելու սա, ծխելը վատ է, ծխելու դեմ պայքարել է պետ, բայց պայքարը ըստ երևույթի քաղաքապետարանը հասկանում է միայն քաղաքային խորհուրդը հասկանում է միայն մարդկանց արգելելով, բայց արգելելով ոնց կարող ես հիվանդ մարդուն արգելել մի բան անել, որ ինքն իրեն չի կարողանում արգելել, հասկանում եք, սա ինչ-որ բան չի, luxury չի, սա մի բան չի, որ կարող ես անել, կարող ես չանել։ Հիվանդությունը բարի դիմաց, ամենուր հիվանդությունն է, մարդը կարող է ուրեմն թարգել որևէ մի տեսակի ծխելու այո միջոցները, կարող է թարգել կամ խմիչքը, բայց մարդիկ ծխելը միջավայրի դժվար է։ Խմիչքներ, այն մարդիկ, որոնք ալկոհոլիկներ են, մոլի խմողն հիվանդություն ունեն, նույն բանն է, դրա համար մարդիկ չեն կարողանում բուժվել, չեն կարողանում։ Պետությունը ստեղծեց իրենց համար համապատասխան ուրեմն կենտրոններ, որտեղ որ հնարություն ունի մարդը բուժվելու, չխմելու։ Այսպես Գլենդել քաղաքը որևէ նման ծրագիր չունի եւ հետեւաբար այդ բոլոր այս քայլ առնվում են, ճիշտ ասած, արդյունք չեն բերելու այն իմաստով, որ գիտեք, այդ շենքերն են, որ կառուցել են ներողություն, մարդիկ հավաքվելու են, երիտասարդները հավաքվելու են, ծխելու են։ Դա տեղի ունենալու իմ կարծիքով եւ դրա դեմ հիմա եւս մի առաջարկ կա, դա մարդկանց թույլատրել, որ եթե ասենք հարևանն ես եւ դու զգում ես, որ հարևանը ծխում է եւ քո շենքում ծխել չի թույլատրվում, իրավունք ունես գնալ դատական գործ բացել հարևանին դեմ։ Հիմա պատկերացրեք, ինչ տեղի բաներ կարող են տեղ ունենալ, մարդիկ բախ ունենան հարևանի նկատմամբ, գնան եւ կեղծ դատական գործեր բացեն իրար դեմ։ Կամ դատարանները բանուկորդ չունեն անելու, պետք է հիմա զբաղվեն մարդկանց ծխել չծխելու, հարևանի ծխել չծխելու դատական գործերով։ Փաստորեն ինչ է
Ինչ պետք է ժողովուրդը անի։ Վերջը ոչ թե նպաստի ծխելուն, այլ նպաստի ավելի ճիշտ ձևով, ճիշտ ճանապարհով ուրեմն ժողովուրդը, մենք հայերս գիտակից ազգ ենք, մեզ պետք չի տարրական բաներ բացատրել, մենք հիանալի լավ բան չի։ Գիտենք, որ դա արատ է, հիվանդություն է, բայց համատարած հիվանդություն է, մի բան է, որը հազարավոր մարդկանց է, այսպես, ինչ ասեմ, կապնում, և մենք գիտակցելով դա, որ դա լավ բան չի, ուզում ենք հայրենակիցները չծխեն, եթե մեր հայրենակիցները շատ են ծխում։ Դրա համար պետք է ճնշում բանացնի համայնքը, որպեսզի քաղաքային խորհուրդը որդեգրի ծրագրեր, ինչպես ասացինք, ծրագրեր, թե մարդկանց ինչպես ազատել են ծխելու սովորությունից։ Եվ ոչ թե պարզապես ինչ են հասկանում բանացնի, ինչպես մարդիկ պետք է գան քաղաքային խորհրդի ժողովներին, մարդիկ պետք է նամակներ գրեն, մարդիկ պետք է այն քաղաքային խորհրդի անդամներին, որոնց քվեարկել են, պետք է պատասխանատու պահեն, պետք է նրանց հաշվետու պահեն, ասեն, ես ընտրել եմ ձեզ, որպեսզի դուք այս անեք, ոչ թե պատժեք մարդկանց պարզապես, կամ դատական ինչ-որ իրավունք, դատական գործի իրավունքներ տալ, լուրջ չի դա, այդ մոտեցումը լուրջ չի, և դա իրոք այն, որ փաստորեն արմատից, խնդիրը արմատից չի բռնվում, այսին արմատախիլ չեն ուզում անել, բայց ուզում են ձևականորեն օտեսեք, մենք ծխելու դեմ պայքարում ենք, որ ծխելը վատ է, թերևս նշանակում է, որ ինչ-որ յետին նպատակներ կան դրա հետևում։ Այն բյուջեն հավելյալ գումարներ, քաղաքային բյուջեն կամ ինչ-որ հատուկ ինչ-որ բնակչության մի խավի դեմ է սա արվում, հասկանու՞մ եք։ Շատ բարի, եթե իրոք ուզում են ծխելու դեմ պայքարեն, ապա պետք է քաղաքը փոխհատկացնի և ծրագրեր մշակի, որպեսի օգնեն ծխելուց ազատվեն։ Շատ լավ գաղափարեր, և այդ գաղափարի շուրջ կարելի հետագայում աշխատել։ Իրոք։ Անցնենք հարգելի նրսկարժ դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը, ունենք դեռ բազմաթիվ հարցեր։ Հարգելիներ, շարունակում եմ զրուցել ովքեավոր նոր միացան, ասեմ, որ Փարոսի հյուրն է քաղաքապետարանի խորհրդի անդամ Զարե Սինանյանը, որը որ երկու ամիս առաջ էր ընտրվել, և այսօր մենք լուսաբանում և քննարկում ենք երկու ամսվա ուրեմն քաղաքապետարանում կատարված աշխատանքների մասին, կարևորագույն որոշումների մասին։ Պարոն Սինանյան, առաջիկայում ինչպիսի կարևորագույն խնդիրներ կան դրված ուրակարգում, հիշում եմ նախկինում ունեինք էլեկտրականության թանկացման խնդիրը, ինչ ընթացքի մեջ է։ Ուրեմն երկու խնդիրներ կան, որոնք ուզում եմ անպայման մատնանշել, մեկը ինտենսիան ցակագների բարձրացման խնդիրն է, բայց մինչ դա դրան հասնելը առաջին ամենակարևոր խնդիրը դա բյուջեի անցկացնելն է այս տարվա 13-14 ֆինանսական տարվա բյուջեն։ Դա ամենակարևորն է և շատ լուրջ խնդիր է և ուղղակիորեն շահկապած էլեկտրականության գների բարձրացման հետ, և կարող եմ բացատրել, թե ինչու, մի քիչ ժամանակը շատ է պահանջվում, բայց ուզում եմ միանգամից անցնել էլեկտրականության գների բարձրացմանը։ Ուրեմն այս գները բարձրացնելու գործընթացը արդեն սկսվել է, այն իմաստով, որ Գլենդելի քաղաքը և Գլենդելի Warren Power-ը սկսել են հասարակական հանդիպումների մի շարք, որոնց, ասեմ, 6 հանդիպում համայնքի տարբեր խմբերի հետ, ոչ հայկական, բոլոր համայնքների հետ, և 4 հանդիպում ընկերությունների կամ Գլենդելի ամենամեծ օգտագործող, այսպես ասեմ, օգտվողների հետ, լինելու է համայնքի նաև հայ համայնքի հետ հանրային հանդիպում, ուզում եմ անպայման նշել, սիրելի հայրենակիցներ, ահա ձեր հնարավորությունը գնալ և ձեր կարծիքներն արտահայտել, դրական, բացասական, ես չեմ ուզում որևէ բան առաջարկել ձեզ, հունիսի 26-ին, ժամը 3-ին, 7-ին, Գլենդելի երիտասարդական կենտրոնում, դա Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցի կողքի, այդ դեղին, դեղնա կանանչ երիտասարդական մեր կենտրոնն է, շենքն է։ Բոլորի համար մուտքն անպայման ներկա եղեք, ես նշեմ, ես ցավոք չեմ կարող ներկա լինել, որովհետև լինելու եմ Հայաստանում, շատ կուզեի ներկա լինել, բայց ես ինչ-որ ինձ ասենք քաղաքապետարանի աշխատակիցներ այդտեղ են լինելու, հանդիպում ժողովրդի, ժողովրդի կարծիքը հասկանալ։ Այո, և ժողովրդին ներկայացնելու են ծրագիրը, թե ինչ այդ գների բարձրացման ծրագիրը, ինչ է իրենից ներկայացնում, ինչպես է ազդելու իրենց վրա, ինչպես է, որովհետև ես ասում ծրագիր, որովհետև խոսքը չի գնում, ասենք, մյուս տարի 8% բարձրացնում ենք, խոսքը գնում է հաջորդ 4-5 տարվա ընթացքում ամեն տարի գինը բարձրանալու է, ասեմ,
չսարսափեք, բայց հաջորդ 4 տարվա ընթացքում ըստ ծրագրի 24%-ով բարձրանալու է գին էլեկտրականությունը։ Հարավային գրենդելի բնակիչների համար այնպես է քաղաքը փորձում է այնպես անի, որպեսզի ավելի ցածր եկամուտ ունեցող բնակիչների էլեկտրականության վարձի բարձրացման այդ չափսը, որով սուբսիդիզացվի մյուսների հաշվին։ Թե որքանով դա իրենց կհաջողի, չգիտեմ, բայց քաղաքը գիտակցում է, որ բնականորեն այն մարդիկ, որոնք սոցիալապես ավելի անապահով են, ավելի խորն են զգալու այս էլեկտրականության գնի բարձրացումը։ Սա իրականություն է։ Իսկ թե ինչու է սա տեղի ունենում և ինչպես կարելի է սա կանխել, կամ եւ այլն, գիտեք, շատ երկար խոսակցությունը կապված է սա, ուղղակիորեն կապված է Glendale Power-ի, ուրեմն այդ գումարների փոխանցման հետ։ Եթե հիշում եք ընտրության նախընտրական պայքարի ընթացքում ես շատ եւ շատ խոսեցի դրա մասին, Measure B-ն էլ, կարծեմ, դրան էր վերաբերվում, Measure B-ն, որը պարտվեց, բայց այդ գումարները Glendale Warren Power-ից այնքան գումար է հանվել, որ այսօր Glendale Warren Power-ը արդեն չի կարողանում իր սեփական ինֆրաստրուկտուրայի ենթակառուցվածքային ծախսերի հոգալու գումարը չունի նույնիսկ։ Այսինքն ամսի 6-ին հանդիպման ժամանակ քաղաքապետարանի համապատասխան բաժի ներկայացուցիչները պետք է մեր հանրությանը նախապատրաստեն առաջիկա մի քանի տարվա մեջ, ինչպես նախապատրաստեն, այն եթե ասում ենք նախապատրաստեն, դա նշանակում է, որ սա կայացած փաստ է արդեն։ Կայացած փաստ չի, քանի դեռ տեղի չի ունեցել, այսինքն եթե մարդիկ իրենց բողոքը եւ ցանսումը արտահայտեն, այսինքն այսպես են հարցերը լուծում կամ չլուծում։ Այսինքն քաղաքապետարանը հնարավորություն ունի լսելով քաղաքի ժողովրդի բացասական վերաբերմունք բեկանի կամ նոր որոշում կայացնել։ Դե Փալապիկ ջան, եթե դա այդպես չի, ուրեմն ինչու են այս հասարակական հանդիպումները կազմակերպում։ Հնարավորությունը կա։ Իմ կարծիքով կա։ Շատ բարի։ Թե քաղաքը ինչպես է այդ դեպքում լուծելու իր բյուջեի հարցը, դա արդեն ուրիշ, որովհետև այդ դեպքում առաջանում է, ուրեմն քաղաքի բյուջեում առաջանալու է մոտ 20 միլիոն դոլարանոց բաց, որը շատ լուրջ թիվ է, լուրջ թիվ է։ Ուրիշ ինչ լուրջ խնդիրներ կան օրակարգում։ Լուրջ խնդիրներ իմ օրակարգում, երբ որ դուք նշեցիք, ասացիք, որ մեր մեղքն է, որոշչապով մարդկանց չենք տեղեկացնում, ես դրա մեղքը լրիվ ընդունում եմ ինքսին վրա, այն իմաստով, որ նույնիսկ նախընտրական պայքարի ընթացքում ես ասում էի, որ հայրենակիցներ, ես կապս չեմ կորցնելու ձեր հետ, ով ես դա չեմ արել, որովհետև ճիշտ ասած նոր էի սկսել, մի քիչ բերս շատ էր ծանոթանալ քաղաքի բոլոր կառույցների հետ, բոլոր աշխատանքային խմբերի հետ, բաժանմունքների հետ, միևնույն ժամանակ հարցակման տակ լինել ձեր կոնտինգենտների կողմից, գիտեք, հետարքիր այն խավը քաղաքի, որը ինքն իրեն նվիրել է պարզապես հայության ապելուն եւ ինքն իրեն նվիրել է հայության դեմ պայքար վարելուն, նույն այդ խավն է, որ գալիս է իմ վրա հարցակում էր քաղաքում։ Ինչևից, այդ ամենով զբաղվածներով չեմ կարողացել իրագործել իմ ծրագիրը, որն էր շաբաթը 1 հեռուստահաղորդում ունենալ, որպեսզի հանրությունը կարողանա կապ ունենալ ինձ հետ, միևնույն ժամանակ առնվազն 2 ամիսը 1 ունենալ հասարակական հանդիպումը։ Հանդիպում քաղաքի տարբեր մասերում, որի ընթացքում հնարավորություն կունենան բոլոր մեր հայրենակիցները բաց դռներ, մարդիկ գան եւ խոսենք, ասենք, այդ պահի ամենաթեժ, ամենակարևոր խնդիրների մասին, որպեսզի մարդիկ ավելի ներգրաված լինեն քաղաքական գործընթացի մեջ, ակացված լինեն, եւ հետեւաբար ես իրոք տեղ ունենամ ասելու, որ գիտեք, մարդիկ չեկան եւ չպայքարեցին այսինչ խնդիրի համար։ Դրանից բացի ես նաեւ ծրագրիս մեջ եմ մտնում շաբաթը 1 ժամ հատկացնել նորից հասարակության հետ, ոնց որ բաց ժամ, սենյակային ժամ հայտարարեմ, պայմանական է, չակերտավոր, այն տարբերությամբ, որ հանդիպումը գրասենյակում չլինի, որպեսզի մարդիկ, գիտեք, մարդիկ ցույցակ վախի կամ ինչ որ ոչ պաշտոնական, այո, անհարմարության զգացում կար, որ գիտեն, որ պետք է գան քաղպեն ինչ որ պաշտոնյայի հետ, որպեսզի այդ զգացումը չլինի, ես ընտրելու եմ պարզապես մի սրճարան քաղաքում, տիրոջը խնդրելու եմ, ասել եմ, դեմ չեք, ես շաբաթը 1 ժամ նստեմ այստեղ, սուրճ խմեմ եւ մարդիկ գան միանան ինձ հետ զրուցեն, համոզվացան, որ ընթառաջ են։ Եվ սա է ամենամեծ ծրագիրը, ամենաանմիջական, որպեսի իրագործեմ սա մինչև ուրեմն հուլիսի վերջը։ Առաջին հանդիպումը ինչալ ասեմ հանրային, մենք ծրագրում ենք արդեն, այդ ժամը չեմ կարող հայտարարել, բայց անպայման կհայտարարեմ, հուլիսի 3-րդ շաբաթվա մեջ լինելու է առաջին հանրային հանդիպումը, որի ժամանակ ասում եմ բոլոր
բոլորին եմ հրավիրում, չեմ ասում միայն մեր հայրենակիցներին, բնականաբար խոսում եմ հայկական հերոսատեսությամբ, հետևաբար խոսում եմ մեր հայրենակիցների հետ։ Ես իմ դռները միշտ ձեր համար բաց են, անպայման ուզում լսել ձեզանից, թե դուք ինչով եք ապրում, ինչ խնդիրներ ունեք դուք, ինչ խնդիրներ ունի քաղաքը, ինչի վրա պետք է աշխատել, ինչը լուծման կարիք ունի և ինչը լավ է արվում։ Շատ լավ գաղափար է, պարոն Սիլյանյան, համենայն դեպս ուրեմն ժամանակներն ու պրակտիկան ցույց է տվել, որ այն ղեկավարները, որոնք իջել են ժողովրդի գիրկը, ավելի իրազեկ են դարձել, թե իրոք ինչպես խնդիրներ կան, որտեղ ժողովուրդը, գիտես, հատկապես մեր ժողովուրդը մեր մենտալիտետի մեջ չի մտնում, որ գնան պետական շենքի դուռը և բողոքարկեն կամ իրոք բարձրաձայնեն այն խնդիրները, որոնք որ իրականում կան, բայց դու քաղաքում ժողովուրդ հետ շփվելուց կհասկանաք իրականում ինչ է տեղի ունենում քաղաքում։ Կրակալություն ես եմ հայտնում, ուրեմն այս գեղեցիկ զրույցի համար, լուսաբանելու համար ինչ է տեղի ունենում, ուրեմն քաղաքապետարանում, դուք երկու ամիս է ինչ աշխատում եք, դա շատ կարճ շաբաթ, շատ կարճ ժամանակամիջոց է, և այս կարճ ժամանակամիջոցում, եթե արդեն ճանաչել ստորաբաժանումները քաղաքապետարանը և տարբեր խավերն ու դիմագրավել բազմաթիվ մարտահրավերներ կեցսեք, ուրեմն ամեն ինչ դեր արջևում է։ Շատ շնորհակալ եմ Բարաբեկ ջան, ինչպես միշտ ձեր հրավերի համար, միշտ ուրախությամբ եմ ծառայում։ Ինչպես առաջ նախընտրական շրջանում, այսօր ևս վստահորեն ասում եմ, որ Փարոսը կարող է կամուրջը հանդիսանալ ձեր քաղաքապետարանի և ընդհանրապես պետական կառույցների և մեր հայ ժողովրդի։ Հույսով եմ, որ մեր առաքելությունն էլ է։ Հաջողություն եմ ձեր աշխատանքներում։ Հարգելիներս, անցնենք կարճ դադարի, դադարից հետո, ինչպես որ խոստացել էինք յուրաքանչյուր ծրագրի ընթացքում, մենք պետք է ներկայացնենք ձեզ երիտասարդաց դաշնակցության մեր փայլուն երիտասարդների հայրենանավեր աշխատանքը, որն է սատար կանգնել Միացյալ Նահանգներից հայրենիքում վիրավոր ազատամարտիկներին, որից հետո կհանդիպենք ուրեմն մեր երկրորդ հյուրի Նաիրի Նահապետյանի հետ։ 79 թվին դաշնակցությունը, որ ընդամ Հայաստան Ամարաս անվան տակ, Ամարասի անվան տակ գնացել ենք արդեն Բերտաձոր։ Մինչև վերջին թուրքը Հայաստանից չհեռանա, փափուկ անկողնում չքնելու Ֆիդայի երդումով կռվի էր ելել նաև Մխիթարի պապը, Սասունցի Չոլոն։ Ցեղասպանությունն ու հայրենիքի կորստի ցավը սրտում զենքով կանգնեց թուրքական նոր ներխուժման դեմ, երբեմնի լայնարձակ երկրից մնացած փոքրիկ հողակտորը պաշտպանելու վճռականությամբ, ազատեց Թալինի լեռներն ու Բերթը դարձավ թուրքերի ահուսարսափը, բայց չհասցրեց փրկել հայրենի գյուղը, Ֆիդայների բացակայությունից և տեղեկանալով, որ Չոլոն էլ նրանց հետ լեռներում է, թուրք խուժանը ներխուժեց Չոլոյի գյուղը, սրի քաշեց բոլորին։ Այսպիսի մարդու շառավիղը լինելով Արցախյան պատերազմի տարիներին այրենի երկրի սամանները պահելու համար սաման գնաց նաև Մխիթարը։ Պարտական գործողությունը Բերտաձորի համար մղած մարտերն էին, հետո արդեն Շահումյանում էր։ Բատալոնը, որ ձևավորվեց դաշնակցության բատալոնը, արդեն մարտակերտ Շահումյան։ Ստացել է գրեթե բոլոր մարտական գործողությունների, 95 թվականին զինադադարը կնքելուց հետո, սակայն տուն չի վերադառնում։ Պատերազմից հետո գնակների պաշտպանության ու հետո փոխեցինք բանակը, կանգնեց իր դիրքերում, մենք արդեն հետ վերադարձանք։ Առողջական խնդիրներն իր մոտ նկատվել են ժամանակի ընթացքում, հետևողական չի եղել, իսկ հիվանդությունն էլ աստիճանաբար զգացնել է տալիս։ Ասում է, վիրահատվելու համար բավարար միջոցներ չունի, պետք է աջակցություն չի ստանում։ Ես պետությունից ինչ-որ բան սպասել, ես իշխանություններից, ընկեր Վահանի հետ ես Շահումյան մեղմ եղել, հենց բանը Շահին Մեղյանի հորտանն ենք իրարել, միշտ որ գալիս էր մեր մոտ, ասում էր, հայր, հայրենիքը ձեզ չի մոռանա, բայց հայրենիքը մեզ մոռացավ, լավ է, որ ընկերները չեն մոռանա։ Վիրահատության խնդիրն արդեն լուծված է, ծախսերը հոգալու է դաշնակցության Արևմտյան Ամերիկայի երիտասարդականը։ Վիրահատվել եմ հիմա 6-րդ հիվանդանոց, հիմա ինձ նորմալ եմ զգում։ Երիտասարդների այս նախաձեռնությունը շատ կարևոր է մեր նման մարդկանց համար, ասում է ազատամարտիկը, ուրախություն և միապարտություն է զգում, որ հազարավոր կիլոմետրեր այն կողմ ապրող այս երիտասարդները գնահատում են քեզ։ Շնորհակալ եմ իհարկե, ընդհանրապես մարդ ինչ-որ մի բան անում է,
մարդ պետք է թեգուս հայրենիքի հանդեպ պետք է գնահատվի, եթե չի գնահատվում մարդ տարած լինելուց։ Շնորհակալ եմ երիտասարդներին, ովքեր չեն մոռան, գոնե հիշում են։ Հարգելիները, շարունակում ենք ուրեմն մեր ծրագիրը, ովքեր որ նոր միացան, ասեմ, որ այս պահին Փարոսի հյուրն է Նայիրին Ահապետյանը, որը որ նոր ընտրվել է դպրոցների վարիչ մարմնի։ Բարի օր ձեզ, Նայիր, ինչպես եք։ Շատ լավ, ուրախ եմ, որ ձեր հետ եմ նորեն այս առիթով, որպեսզի կարողանանք տեղեկություն տալ դպրոցներու մասին մեր ժողովրդին, բաժնել լուրերը իրենց հետ։ Մեր առաքելությունն էլ դա է։ Դա գիրը սկսել է ուրեմն Փարոսի ողջ ազնակազմի կողմից, ուզում եմ շնորհավորել ձեր նոր պաշտոնի կապակցությամբ։ Դուք արդեն ձեր տարիների ընթացքում ապացուցել եք, որ կարող ուժեք, և այս նոր պաշտոնում հույսով եմ, որ նոր փոփոխությունների օգուտի մեր դասատուների, մեր ուրեմն աշակերտների առաջիկայում կունենանք։ Առաջին հերթին կուզենայի, որպեսի մեր հանրությանը լուսաբանենք, թե ինչ ասել է դպրոցների վարիչ մարմին, ինչով է զբաղվում այս, ինչն է առաքելությունը այս մարմնի։ Ուրեմն 5 անց ենք այս վարիչ մարմնի մեջ, և մենք պատասխանատվությունը ունենք բոլոր 30 դպրոցներու և 26,000 աշակերտներու, որպեսի իրենք կարենան իրենց համար ունենալ ամենալավ ուսումը, ամենալավ գրթությունը, և նաև բյուջեին մենք պատասխանատու ենք։ Բյուջեն է, որ նահանգը մեզի ինչ է մեր բյուջեն, և այդ ուղղությամբ բյուջեն կորոշենք ինչպես պիտի ուրեմն այդ ծրամը հատկացնենք, և ամենակարևորը աշակերտն է, և եթե աշակերտը կարևոր է, ուսուցիչն ալ է, որովհետև եթե ունենանք լավ ուսուցիչներ, ունենանք բավարար ուսուցիչներ մեր դպրոցներում մեջ, որպեսի կարենան մեր աշակերտներուն հոգ տանիլ, ավելի պիտի առիթ ունենան այդ աշակերտները, որ իրենց մեծ հետ շաղվին, քուրքուրանք ստանան, ուրեմն ստանան հետևին այդ մեծերը իրենց, որպեսի կարենան լավ դիբար աշակերտներ և քաղաքացիներ ըլլան։ Շատ բարի։ Ու որոշեցիք, որ այս քայլն անեք, այս արդյոք ունեք ինչ-որ մի ծրագրեր, որոնք որ կարծում եք ձեր այդ ծրագրերով պետք է ավելի հետաքրքիր և ավելի առավել դարձնեք, ինչ-որ կա դրանից ավելին բարձրացնեք կրթության մակարդակը։ Ծրագրերն ամենակարևորը հիմա այս վարյանիս այն է, որ պաշտպանենք թասարանը։ Ինչս էլ ուզեմ պաշտպանենք թասարանը։ Հիմա մեր առաջին, երկրորդ և երրորդ դասարանները և անգամը ունին մոտավորապես 24 աշակերտներ մեկ ուսուցիչի հետ։ Դարիների ընթացքին միշտ այս բյուջեի հարցով եղած է առիթներ, որ մեզի ներգայացուցած են մեզի, այսինքն դպրոցի խորհուրդին ցուցած է դնորենությունը դիստրիկտին, և վստահ է, որ այսինքն պետք է, որ աշակերտներու թիվը բարձրացնենք, և այս տարի նորեն այդ խնդիրը կա, որ երրորդ դասարանի աշակերտության թիվը կաղապարը կա, որ բարձրացնենք 24 աշակերտներեն մինչև 31 աշակերտի, ասիկա մեծ թիվով պիտի ավելնա այս փոքրիկներուն դասարանի թիվը, և մեկ ուսիրի դժվարությամբ կարենա վարել այդ դասարան։ Ուրեմն իմ նպատակներս գլխավորը այն է, որ մեր այդ փոքրիկներու դասարաններու աշակերտներու թիվը բահենք փոքրիկ, քիչ, և բահենք մթնոլորտը, որ կարենա ուսուցիչը իր գործը կատարե, որովհետև ուսուցիչը, երբ որ ունենա 31 աշակերտ և երրորդ դասարանի աշակերտներ, այդ դարիները, որ դագավին հիմնական ուսումն է, որ աշակերտը գս, պիտի շատ-շատ դժվարի այդ աշակերտի կյանքը բոլոր մյուս իր դպրոցի դարիներուն։ Ուրեմն նպատակներս մին այն է, որ կարենանք պաշտպանել դասարանը, կարենանք ունենալ դասարաններ, որ ուսուցիչը պիտի կարենա գարավարել այդ դասարանը, և կարենա ամեն աշակերտի հետևիլ, որովհետև եթե ունիս 20 աշակերտ դասարանի մեջ, պիտի կարենա շատ ավելի հետևիլ, եթե ունենաս 20
24, ուր է 31. Եվ երկրորդը այն է, որ պաշտպանենք մեր աշխատողները, ուսուցիչները, ոչ թե միայն ուսուցիչները, նաև բարները, library-ի մեջ աշխատողները, մեր օգնականները ուսուցիչներուն, շատ ուսուցիչները, շատ մենք հազարավոր աշխատողներ ունենք դպրոցներում մեջ, մեծ զանազան cafeteria, այսինքն ջաշ, իրենց նախաջաշ պատրաստող, այսօրվա ջաշ պատրաստող անձեր ունենք, որ Glendale-ի բնակիչ են, Burbank-ի բնակիչ են, Pasadena-ի բնակիչ են, որ այս փոքրիկներուն դանին իրենց ջաշի վերապերյալ, և նաև այդ անձերը, որ դպրոցներում, դասարաններում մեջ օգնական են կամ օֆիսներում մեջ օգնական են, ուզենք, որ կորձեն չհանել, որովհետև եթե կորձեն, նախ աշակերտները պիտի դուժեն, նախ և առաջ, և երկրորդ, մեր համայնքը, մեր շրջակայքը պիտի դուժե, որովհետև իկոնոմին պիտի ազդես, ուրեմն իմ ծրագիրս այն է, նորեն շարունակենք Glendale-ը բահել այն տեղը, որ ուսուցիչները, աշխատողները կարենանք մենք պահել մեր աշակերտներու համար և բոլոր համայնքի համար։ Ինչպես եք պատկերացնում, եթե պետության կառավարությունը քիչ բյուջե հատկաց, որը որ փաստորեն կամ պետք է դուրս գան բազմաթիվ աշխատողներ, կամ պետք է աշխատավարձները ցածրանան, ուրիշ ինչ պայմաններ ունեք, այսինքն կան տարբերակներ պայքարելու կառավարության դիմաց, որպեսզի այդ բյուջե տրամադրեն։ Գան, և այդ աշխատանքը գդարվի Սակրամենտոյի մեջ, և մեր դպրոցական խորհուրդը և մեր դնորենությունը անընդհատ անոր կհետևի, և մենք մեր ցայնը ուրիշ դպրոցներու ցայներու հետ գտնենք, որպեսզի անընդհատ ասենք ստեյթի նահանգի կառավարության, որ նայեցեք, այս ձեր դված բյուջեն այս ձևով գրնանք կոր ծախսել, և բավարար չէ։ Հիմա, օրինակ մեր սենատոր Քերոլուն, մեզի լսելով, մեր շրջանի սենատորուն, մեզի լսելով, նահանգապետի այս նոր օրենքը բյուջեի վերապերյալ, որ կուզե անցնե, անոր վերապերյալ ինքնալ իր օրենքը մեջտեղ տրած է, որպեսի ասե, որ կոնե բոլոր նահանգի դիստրիկտները պետք է մնան ինչ բյուջեին, որ են, և ուրիշ նահանգներ, ուրիշ դիստրիկտներ ավելի գրնան բյուջե ունենալ, որտեղ նահանգապետը հիմա, որ իր բյուջեն կներկայացնեք, որ գարչաններ հիմակվա իրենց բյուջեին շատ ավելի բագաս ծրան պիտի ստանան։ Սո կոնե մեր սենատորը այդ ուղղությամբ կաշխատի, որովհետև մեզի լսած է, ինձ լսած է, իմ աշխատագից սկուլ անդամներուն լսած է, Burbank-ի, Pasadena-ի լսած է, և այն ձևով կփորձի այդ աշխատանքը դանել։ Հետո քիչ մը ավելի լավ գերեվի գոր այս հաջորդ դարվա նյութական ճագը դպրոցներու համար, քիչ մը, թեթև մը ավելի լավ թերևս պիտի լա, ավելի լավ, և ասելով, այսինքն իրականության մեջ ավելի քեշ պիտի չլա, ադե ասած, որովհետև մենք 20% վերաչափ մի քանի դարվա մեջ մեր բյուջեն բաքսած եք, երևակայա ընտանիքի մը բյուջեն 20% ավելի բագասով փորձես նույն բանը անել, կամ պիտի փորձես դեղմը գրջադել, ուրեմն մենք այդ գրջադել, ինչպես կրնանք գրջադել, որ աշակերտը ավելի կրթության որակի վրա չազդի։ Այո, և ասեմ, որ փախտավոր ենք նորեն, օրինակի համար այս տարի մենք ինչպես փախտավոր ենք, այս միշտ ուշադիր ենք, որպեսզի ենք դեսնել ուր առիթները կան, որպեսզի ներդրում ունենա մեր բյուջեին, կամ ուր առիթներ կան, որ առանց թրամի գրնանք օգուտ բերել մեր դպրոցներն ներս, օրինակի համար այս իմ կաչալերությամբ USC համալսարանեն մենք ունեցանք 3 USC դպրոցի են, իրենց ուրեմն ընկերային հարցերու դպրոց են, ունեցանք 3 աշխատող աշակերտներ, որ եկան Glendale High School-ի մեջ, և ծրիապար մեզի
ընկերային հարցերու վերապերյալ դժվարություններ Glendale High School-ի մեջ անոնց հետևեցան։ Ուրեմն ասիգա պամ մներ, որ իրենք մենք կրցանք ունենալ մեր դպրոց, մեզի թրամով, այսինքն չաստեց մեր բյուջեին, չտվավ, բայց մեր հարաբերությունը USC համալսարանին հետ գրծավ այս առավելությունը բերել դպրոցներում մեջ, որպեսզի գարենան ուսուցի գետրոնան իրենց տաս տալու մեջ և ուրիշ հարցերը գարենան ուրիշ անցեր լուծել։ Ասի մեկ օրինակ, նաև մենք անընդհատ գտիմենք ուրիշ տեսակ նյութական օգնության, օրինակի համար շինարարության վերաբերյալ։ Keppel Visual and Performing Arts դպրոցը մի քանի օր առաջ հոնեի և ունեցանք groundbreaking, այսինքն նոր հով փրիչով այս սերեմոնին որ գունենանք, որպեսի սկսին շինարարությունը Keppel-ի մեջ և նահանգը ադի հատկացուցած է գարկմը թրամներ, ու անոր հա։ Եվ մենք պիտի փլենք 1967 թվականին ոչ շենք, բայց շինզու, շինված կամ գարուցված տասարաններ, որը հինցած են և իրավպես տասարաններ չեին սկիզբը, միայն թե բանգլո մենք կսենք անոնց, և անոնք պիտի գարենանք փլել և անոնց տեղը գարուցել, ուրեմն շենք և երկու հարգանի տասարաններ, modern, արդիական, computerized, ամեն ձևով, և պիտի գարենանք նաև ունենալ խաղավայր նոր և amphitheater-ը, ուր որ թուրսը, սրահմն է թուրսը, որ գարենան երկ, բար, թադրոն և այլն այս տեսակ պաներ ունենալ։ Ուրեմն միշտ աչկերնիս պաց է արիտներու, որ գարենանք մեր դպրոցներում ավելցնել ուժը, ռիսորսները, ավելցնել օգտակար ձևով անձեր և անոնք մի քանի օրինակներ են։ Շատ բարի։ Օրիորդ Նահապետյան, վերջերս կայացրեցիք մի որոշում, այսինքն մասնակցեցիք շմանը, որը որ կապված էր ապրիլի 24-ի հետ ցեղասպանությանը։ Եթե կարելի ավելի մանրակրկիտ լուսաբանենք մեր հանրությանը, ինչ տեղի ունեցավ։ Սիրով, մեծ սիրով, ուրեմն դարիները ի վեր մի քանի հոգիով, թե դպրոցի խոհ մի քանի անդամներ, եսալ նաև, և համայնքի մեջ շատ մմիություններ, աշխատած ենք, որպեսի գարենանք ապրիլ 24-ի օրը այն ձևով հարկենք Glendale-ի, որպեսի դպրոցները քոց ըլլան։ Եթե գհիշեք դարիները ի վեր մեր աշակերտությունը հրաման ուներ բացակայելու ապրիլ 24-ի օրը և միշտ գթելատրեինք կամ գստիպեինք ուսուցիչներին, որպեսի ուսուցիչները քրավոր քնություն չունենան այդ օրը։ Հրեն այդ օրը երեխաներին։ Եվ գարենան մեր աշակերտները իրենք ընտանիքով, իրենց ձևով հնշեն ապրիլ 24-ը և թերևս մասնակցին զանազան այդ օրվա առաջարկություններով։ Ուրեմն ուրախությամբ կսեմ, որ վերջապես շատ աշխատանքով և համաձայնությամբ կրցանք ունենալ որոշումը, որ կալ դարի պիտի ապրիլ 24-ի օրով դպրոցները Glendale-ի և La Crescenta-ի պիտի փակելան, ուսուցիչները կորձի պիտի չլան և աշակերտները դուն պիտի ելան և առիթը պիտի ունենանք բոլորը հաստատորեն իմանալու ինչու քոց է դպրոցը և հարկենք և հիշենք այս ցեղասպանությունը, այո, և շատ մեծ որոշում էր, շատ կարևոր որոշում էր, որ այսքան ճիշտ հիշում ենք, որ կամ համանգնում էր ամերիկյան, որովհետև մի տոնի հետ փակեին դպրոցները և համանգնում էր նաև ցեղասպանության ապրիլի 24-ին, կամ դպրոցների տնօրինություն ձևով ներում էր երեխաներին, սակայն այդ որոշումը այսօր փաստորեն նոր կայացավ վերջապես։ Այո, և շատ ավելի լավ, ճիշտ ձևն է, որովհետև աշակերտը գիտես, աշակերտներ ունենք, որ դժվար է, գուզես բացակայել, միևնույն ադեն գուզես ներգալ և դպրոցին օր չփախցնել,
լավ ծև մեջ էր, ինչու՞ չէ, ասիգա ճիշտ քայլն է, քայլն է, որ բոլորս աշխատեցանք, այս ուրախ եմ, որ պիտի գարենանք այս ծևով հիշել և ունենալ ապրիլ 24-ի օրը գլենդելի և լակրեսենտայի մեջ։ Ոչ միայն հիշել, այլ այդ օրը վստահ եմ, որ յուրաքանչյուր մանչուկ պետք է, որ այսօր վաղը դաշտ չունենք ինչու, և յուրաքանչյուր ծնող պետք է պատմի պատմությունը մեր ազգի, որ ինչ տեղի ունեցավ 1918 թվականին։ Եվ ոչ, գիտեք, ոչ հայ մանուկներ պիտի բացադրեն իրենց, ոչ հայ ծնողին, պիտի ասի առիթը ըլլա, որ մեն ընտանիքի մեջ ասնյութը պիտի ըլլա, պիտի խոսվի, որովհետև բոլոր աշակերտները պիտի գիտնան, պիտի հասկնան, որ ինչու դպրոց չունին, և իրենց ծնողը հարցնե, պիտի ասեն պատճառը, և ասիգա մեզի համար։ Յուրաքանչյուր մեծ գործ էր կեցեք։ Ձեր նորընտիր նախագահության ընթացքում առաջին լուրջ ծրագիրը հետք արդեն պատմության մեջ մնաց այս տարածքում։ Օրիորդ Նահապետյան, գիտենք, որ այս օրերին ուրեմն մեր աշակերտները, մեր երեխաները վերջացնում են դպրոցը, և բավականին հետաքրքիր իրարանցում է տեղի ունենում դպրոցներում։ Ինչ պատկեր է աշակերտության այսօր, ինչպիսի մակարդակ ունեն ուրեմն կրթական, եթե համեմատենք այլ նահանգների կամ այլ քաղաքների դպրոցների հետ, ինչպիսին է պատկերը մեր տարածքում։ Գլենդելի մեջ դա իրավ բես, որ գրնանք ասել փախտավոր ենք, որ խոսենք այս դպրոցներում մեջ ենք, որովհետև ես այս շրջանին առիթը կունենամ զանազան դպրոցներու մեջ լալու, award ceremony-ներու մեջ կլամ, ուրեմն հայերենով ինչպես պիտի ասեմ, award ceremony, ավարտական երեկոներ, որ պատվոցանգի մեջ եղող, Հայաստանում ասում ենք վերջին զանգ, այդպես էր կոչվում այդ ցերեմոնիան, հիշեմ ես Լիբանան պատվոցանգը, ուրեմն վերջին զանգի, այդ եւ գտեսնեմ, և որքան բարձր նիշերով և աբակա իրենց ձները, Clark Magnet High School-ի մեջ օրինակի համար աշակերտը UCLA բիդի երտա և pre-med բիդին է ամենաբարձր նիշերողը հայ երիտասարդը, և եթե օրինակ մնա դիգա, ունենք աշակերտներ, որ ամեն տեսակ դպրոց բարձր մագարտակի հոն բիդի երտան վգայական արնել է իետք, մեծ հբարդություն է ասիգա բոլորիս համար։ Շատ բարի, կրկին անգամ շնորհակալություն ուսում ուրեմն հրավերքը ընդունելու համար, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին, ինչպես որ դուխով սկսել եք ձեր աշխատանքը, այդպես էլ ավարտին հասցնեք։ Ուրախ եմ, որ հոսեմ և լուրերը կպահանջեմ ձեր հետ։ Շատ բարի, մշտականորեն մենք կիսվելու նորությունները ձեր լսրանով, ձեր փարոսով կարող եք հղել մեր ժողովրդին, մեր լսարանին։ Հարգելիներս, շնորհակալություն ձեզ հետևելու համար մեր ծրագիրները, կհանդիպենք հաջորդ կիրակի նորություններով։ Սատեսություն, մաղթում եմ ձեզ առողջություն, և բոլորս միասին ուրեմն հանդիպենք Գլենդելի քաղաքապետարանից տարածքում նշելու համար Հայաստանի առաջին հանրապետության անկախության օրը։ Սատեսություն։